Հեղեղի հոսք ավտոտնակից մտել հյուրասենյակով, խոհանոցով, սրբելով անցելու բակ է շպրտել, նույնիսկ ոչ թեթև կենցաղային տեխնիկան։ Այս ամենը սարսափած տանտիրուհու աչքի առջև։ Ես տեսա ջուրը։ Ջուրը տեսա, երեխեքին գոռացի, փախեք դուրս։ Ես երեխեքին պատիցին մետրանոց, պատից շպարտել եմ ենքով։ Տիկին Ժաննայի թանկարժեք ունեցվածքն այժմ տիղմի ու հողի տակ է մնացել։ Նշմարվում են վարակույրներն ու սպասքի կտորները։ 4-5000 դոլարի մենակ ես սպասք եղել եմ ունեցել, շուշեղեն եմ ունեցել։ Գազօջախ, լվացքի մեքենա, հեռուստացույց, ցեխից տիղմից լվացել են, բայց գիտեն, զուր ջանքեր են։ 5-րդ օրն է Արտիկի այս թաղամասում արտակարգ իրավիճակ է։ Հունիսի 24-ի հեղեղումից քաղաքը բազմաթիվ վնասներ է կրել։ Էպիկենտրոնը Մովրովենց թաղն է։ Լյովա Մողրովյանի մուտքի դուրն է հեղեղը ծռել, տապալել է, տանն արդեն ոչինչ չկա, ամեն ինչ 1 մետր բարձրության ջրի մեջ էր, թափեցին։ Ընդի մեկ սաղ եղավնելոր կշերտանիր, ընդի մեկ տունը մեղնի, ես թասիպ ունիմ, պերնամ նորից ստեղծեմ, տեղաշորով բանոս արկեմ, տուն էրնի, իրծիսիք։ Աղետից տուժածներին մի քանի օր առաջ վարչապետն էլ տարածքային կառավարման նախարարն էլ այցելել են, խոստացել միայնակ չթողնել։ Մարդիկ սպասում են, բայց եւ ահազանգում թաղամասում ջուր չունեն, տները շրջափակված են մեծ քարաբեկորներով, իրենք շարունակում են գիշերել հարազատների տներում։ 5-րդ օրն է, մեծ տրակտորը չբերեցին, որ քեցեն գոնե մաքրեն դեմը։ Արտիկի քաղաքապետն այս ամենը մեծ փորձություն է համարում ոչ թե իր 3-ամյա պաշտոնավարման, այլ ընդհանրապես Արտիկի նորագույն պատմության 188 տարիների ընթացքում, ուրեմն համբերել է պետք։ Սա ժամանակավոր անհարմարությունները, որոնք անպայման կհաղթահարվեն, իսկ ինչ վերաբերում է չկան մարդիկ եւ այլն, սա հատուկ տեխնիկա է, պետք հատուկ աշխատանքներ, դուք տեսնում եք, չէ՞, ծավալի։ Փոքրիկ քաղաք է, փոքրիկ հնարավորություններով, սպասում են կառավարության աջակցությանը։ Նախնական հաշվարկով 41 տուն է տուժել, առավել վթարային վիճակում է 12-ը։ Արտիկցիներն առայժմ սեփական միջոցներով են փորձում ազատվել ջրից։ Ես 3 օրը հանում ենք այս ջուրը, քուր ջան, արդեն շունչն էսել է կրը։ Հարյուրավոր դույլերով տիղմ են հանել, նկուղից դեռ հատակը չի երևում։ Զուգահեռ տունը լցվել է մի անտանելի հոտով։ Տիղմի հոտն է, գազը, խեղտող բան է, խեղտող։ Երեխեն դրնի շնգածը չի էր տատրից, ոչ մեկի մոտը չի մնա։ Բնակիչներն իրենք են բանվորներ գտնում, վճարում, որպեսի ջրով, տիղմով լի դկուղները մի քիչ թեթևացնեն։ Վճարել ենք, ոչ մի օգնություն մինչ հիմա, մինչ օրս հլա չենք տեսե, օգնությունը եղել է գազն ու լույսը միանալը։ Ջուր չունենք, չենք կարողանում անգամ կրել այդ քարերի վրայով, շատ ճանապարհ ահագին ճանապարհ ենք անցնում, գոնե մի քիչ խմելու համար ջուր բերենք։ Ողջ թաղամասը նյարդային սպասման մեջ է, երբ կհասնի խոստացված օգնությունը, երբ կվերականգնվի ջրամատակարարումը, երբ ի վերջո տները կազատվեն ջրի ու քարաբեկորների գերությունից։ Իդեպ հակահամաճարակային որևէ ծառայություն առայժմ չի այցելել, չի ստուգել մարդկանց տներն ու բակերը ողողած տիղմն ու ջուրը։ Բայց ստիված գոնե մի կերպ ձերկեներս էր թեխիս չամբրից ձերկեներս մի փոքր լվացվում են։ Աղետն աննախադեպ է ջրառատ, Արտիկում նման հեղեղում չեն հիշում, նաև պատճառներ են որոնում։ Մովրովի սելավատարի խցանման պատճառը ժամից ավելի տևած կարկուտն ու անձրևն էին, նաև արագացի լանջերի հալված հոսածյունը, որ իրենց հետ բերել են քարհանքի խոշոր թափոնները։ Քաղաքի այս հատվածում սելավատարի թողունակությունը նաև կրճատված է բնակիչների տարբեր շինությունների պատճառով։ Վերադրած ծածկից հետ մի արկելքում չհանդեսացա քաղաքապետարանը։ Վերաբերեն են հող լծապ կլումնի գյաջիցը, են որ կրանով բան, էքսկատորով բանքին են վարսուսեն են, որ տեկից կպոգի գոնե ջուրներ տա հարսնել էր պատրտիկ ինչ։ Քաղաքապետ Աբրահամյանը պնդում է, սելավատարերն անցանելի են եղել, տեղումների նման ծավալի դեպքում այս հեղեղումն անխուսափելի էր, իսկ ապօրինի շինությունների հարցերը խոստանում են քննարկել։ Այդ կառույցները իմ պաշտոնավարման ժամանակում չեն եղել, մենք այդ ամենը ուսումնասիրելու ենք, ապօրինի կառույցները ապամոնտաժվելու են։ Նախնական հաշվարկներով այս հեղեղումը քաղաքին 610 միլիոն դրամի վնաս է պատճառել։ Գումարի տրամադրման ու բնակիչներին փոխհատուցելու հարցերը քննարկվելու են կառավարության առաջիկա նիստում։ Սուսան Բադալյան, Ռոմիկ Խաչատրյան, Առաջինալիք։